Կար չկար, մի մեծ երկար ծառ կա, այդ ծառը ամբողջ օրը երկար ու վերև էր մնում, և ցորենները ամեն օր ասում էին ծառին, դու կընկնես, եթե ուժեղ քամի կա, եթե ծառը չէր, բայց ծառը ոչ մի բանը չէր անում, կանգնում էր ուղիղ ու բաց, մի օր շատ ուժեղ քամի էր գալիս և ցորենները ասում էին ծառին, ծառ, դու քո բարձր հասակը մի քիչ թեքիր, որ քամին քեզ չի տանի և ընկածնի այս գետակի մոտ։ Ցորենը մի օր շատ է ծառայում, բայց չի հասնում գետին։ Օգնություն է խնդրում բարձր ծառից։ Ծառին խնդրում է, որ իրեն ջուր տա։ Ծառը կախում է ճյուղերը գետակի մեջ, գետակը քչքչալով վազում է ցորենի մոտ։ Ցորենը ուրախացավ ու սկսեց չփչփացնել իր ցորենները։ Ցորենի հատիկները գետը թափվեցին ու գետը ոսկե ծով դարձավ։ Գյուղի մարդիկ շատ զարմացան, երբեք չէին տեսել, որ գետը դառնա ոսկեգույն։ Նրանք չէին հասկացել, որ ցորենն է գետը թափվել։ Գնացին մարդիկ ցորեն հավաքելու, բայց ցորենի հատիկները չգտան։ Ցորենը ամբողջությամբ գետն է թափել։ Այդ ժամանակ հիշեցին գետի պատմությունը։ Ոսկի եկան, ոսկի շորերը։ Մարդիկ ուրախացան, ցորենը գետին ցանեցին, էլի տակ փոխեցին։ Ցորենը չորացավ, ցորենը ծինտ տվեց, ամպերին ծկվեց։ Իշև տեսավ բարձր ծառը, դիզը ցկեց ու երկարացեց ոսկե ցորենից, ոսկե գետակը։